Ողջույն սիրելի Facebook-յան ընկերներ, ես էլ արդեն երրորդ անգամ փորձում եմ, որ ուղի եթերը մտնեմ, չգիտեմ ինչի անջատվում է։ Սիրելի Facebook-յան ընկերներ, ես չգիտեմ ով ոնց, բայց որ իմ համբերությունը արդեն սպառված է, որ ես էլ շատ դժվար եմ ինձ տիրապետում, դա ես հստակ իմ վրա արդեն գիտակցում եմ։ Ինչի համար այսպես, սիրելի Facebook-յան ընկերներ, որովհետև արդեն անտանելի է այս 20-25 տարվա մերժված քաղաքական դիակների պահվածքը հայ ժողովրդի հանդեպ։ Սիրելի Facebook-յան ընկերներ, 20-25 տարվա ռեժիմը, թալանչի ռեժիմը, Արցախը Հայաստանը դավաճանած ռեժիմը մերժված քաղաքական դիակները մեր հաշվին Հայաստանի Հանրապետության զարգացման, հարստացման հաշվին 2018 թվականին մերժված քաղաքական դիակները ուղղակի անտանելի են իրենց վարած քաղաքականությունով եւ ավելի առավել անտանելի են իրենց շահերը, մերժվածների շահերը պաշտպանող ճակերտերի մեջ կոչվող լրատվական դաշտը։ Սիրելի Facebook-յան ընկերներ, ինչպես մենք գիտենք, մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, իմ կողմից ընտրված վարչապետը մի քանի օր առաջ այցելեց մարզերով եւ այցելեց մեր զոհված աղբերների շիրիմներին իր ցավակցությունը հայտնելու եւ այնտեղ հայտնվեց ինչ որ մի հատ անձ, որը կատարում էր իր ծառայությունը փողի դիմաց, փորձեց սադրել մեր վարչապետին։ Եվ ինչ պարզվեց այն, որ դա ամենայնին է այդպես չէ, այդ մարդը ուղղորդված մարդ էր, որը կատարում էր այո հենց Ռոբերտ Ռոբիկի Հայաստանի Արցախը դավաճանած Հայաստանի Հանրապետության բանակը ստեղծողին, Հայաստանի Հանրապետության հիմնադիր Կարեն Դեմիրճյանին, Վազգեն Սարգսյանին եւ Հայաստանի Հանրապետության բոլոր խելացի ազնիվ հայրենասեր
մարդկանց հերոսներին ոչիչացրած Հայաստանի Հանրապետության հաշվին հարստացած սատանա կարի ժռոբիկի կազմակերպածներ էտի, որը փորձեց սադրել մեր վարչապետին եւ ինչ տեղի ունեցավ եւ այդ մարդասպաների այդ թանանչիների այդ մեր փայը լափածներին Մարդասպան Ռոբիկ եւ Սերժ դուք իմ փայը լափել եք դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների արյունը ծծել եք դուք արյուն ծծողներ եք եւ 3 տարի պակասելա ձեր արյուն ծծելը դուք կատաղել եք դուք վամպիրներ եք որովհետեւ դուք 3 տարիակ չեք կարող ժողովրդի արյունը ծծել դուք վամպիրներ եք դուք այրուն ծծողներ եք դուք այրան կարոտներ եք եւ ամեն ինչ չեք խնայում մեզնից թալանած փողերով ամեն քայլի ամեն ստոր ամեն անբարոյական քայլի դիմում եք որպեսզի վերադառնաք եւ շարունակեք ժողովրդի այրունը ծծելու Ինչ եք ուզում դուք մեզնից Ինչ եք ուզում մեզնից այ անբարոյականներ այ մերժվածներ այ ազգի դավաճաններ այ Արցախը դավաճանացներ այս պարտության միակ մեղավորներ այ 44 օրյա պատերազմը դավաճանացներ Հայաստանի Հանրապետության ազգի Հայաստանի Հանրապետության հաշվին հարստացած շանթուլեք ինչ եք ուզում մեզնից թողեք ռադներդ քաշեք մեր կյանքից թողեք ռադներդ քաշեք մեր կյանքից դուք մեզ մարտարավեր եք նետել հա դուք մեզ այ մարդասպաններ մարտարավեր եք նետել ձեզ մոտ ոչ մի բան չի ստացվելու մենք ձեզ շանս չենք տալու դուք հանգարց փոխեցեք ձեր մաֆիայով ձեր փողերով մեզնից թալանված փողերով մեզ մարտահրավեր նետեք ասել ենք նորից ենք ասում ձեզ սաղիթ կվառենք ձեր այդ փողերի մեջ բարիս բոնի մաստով ձեզ կվառենք ձեր փողերի մեջ ձեզ թիքա կանենք դուք հունից չհանեք մեզ եւ ձեր այդ խուլիգան մաֆիայով ձեր այդ խուլիգան հանցագործ այրան ծծող այդ մաֆիայով Հայ ժողովրդին արդար ազնիվ բարի ժողովրդի մարտարավեր չնետեք դուք մեզ մարտարավեր չնետեք այ խոլիգաներ այ ազգի դավաճաններ դուք շուստրաված չլեք մենք բոլորս էլ հստակ գիտակցում ենք որ ձեր բոլորս դավաճանությունները ձեր բոլոր ձեր վարած 20 տարվա քաղաքականության մեղքերը Ձեր բոլորիս անբարոյականությունները դուք փորձում եք բարթել ժողովրդի վրա դուք փորձում եք բարթել ժողովրդի կողմից ընտրված վարչապետի վրա այո մեր վարչապետի հետ էլ խնդրեմ չունի մեր դեմ խաղ չկա մենք ձեզ թիքա ենք անելու ձեզ այդ օրենքի լեզվով ձեզ այդ կուլտուրայի լեզվով խոսելը Անթույլատրելի է դուք անհասկացող եք դուք չեք հասկանում դուք մեզ մարտարավեր եք նետել դե դուք բռնվեք ձեզ սաղից սանը սատակ ենք անելու ուզում եք դաշնակների հետ միավորվեք ինչում հետ ուզում եք միավորվեք ուզում եք բադեբանդեներից մարդ բերեք կոսմոսից մարդ բերեք դարսից մարդ բերեք ում ուզում եք բերեք դուք այս երկրում տեղ չունեք դուք այս երկրում դուք քաղաքական դաշտում տեղ չունեք եւ չփորձեք մեզ սունիցանեք չփորձեք մեզ հերվիզ լսացնեք որ դուք հեղաշրջում եք անում դաժե պետք կլինի զինված եք անելու դուք զինված դուք այո մենք ձեզնից հավատում ենք դուք մարդասպան եք դուք հանցագործ եք այո դուք ձեր նախագահության ժամանակ զինված խումբը հանցագործ խումբը մտավ ազգային ժողով եւ ազգային ժողովում գնդակահարեց մեր ազգի հարստությանը մեր ազգի ապագային Արցախը գրաված սպարապետին արբանակը ստեղծած սպարապետին Հայաստանի Հանրապետության հիմնադիր Կարեն Դեմիրճյանին ձեր նախագահության ընթացքում 10 մարդ զոհվեցին, գնդակարեցին Հայաստանի Հանրապետության սրտում։ Ձեր նախագահության ընթացքում
Հայաստանը լքեցին կես միլիոնից ավելի քաղաքացիներ։ Աղքատություն եւ աղքատություն եւ այդ աղքատության ընթացքում դուք դարձաք մլարդատեր ձեր մաֆիայի հետ։ Դուք այդ ձեր 10 տարիները պլյուս ձեր Սերժիկի 10 տարիները դուք 20 տարիները օգտագործեցիք միան ու միան ձեր եւ ձեր մերձավորների համար, որ դուք դառնաք օլիգարխներ։ Դուք մարդ սպանելով, մարդ վախացնելով, մարդկանց ձերբակալելով, մարդկանց մեջ վախը սերմանելով, դուք այդ 20 տարիները օգտագործել եք, որ միան ու միան դուք ձեր մաֆիայով, ձեր հանցագործ մաֆիայով դառնաք մլարդատեր։ Եվ հիմա ձեր այդ 20 տարիներում, որ դուք զբաղեցել եք, որ միան միան դառնաք մլարդատեր, թալանել եք մեզ, հիմա դուք ձեր այդ թալանված փողերով մարտահրավեր եք նետել մեզ։ Մենք մեզ ոչ մի փող, ոչ մի մաֆիա մեզ չի կարող կանգնեցնել մեր պայքարից։ Ոչ մի փող, ոչ մի մաֆիա, ոչ մի առնախում, ոչ մի այրան ծարավ չի կարող մեզ մարտահրավեր նետել։ Դուք մեզ մարտահրավեր եք նետել, դուք ստանալու եք լիարժեք ձեր պատասխանը։ Դուք այս երկրում տեղ չունեք, դուք մերժվածներ եք, արհամարված եք։ Մենք ձեզ 2018 թվականին մերժել ենք, անտեսել ենք, արհամարել ենք, հավերժ։ Դուք այլևս արհամարված կեղտեր եք, որը տեղ չունի Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում։ Այնց որ դուք մեզ վերջնականապես հունից չհանեք, եթե ձեր պայքարը ձեր դոլարներն են, ձեր միլիոններն են եւ վաճառված լրատվամիջոցներն են, վաճառված դատավորներն են, մեր պայքարը դա մեր հայրենասիրությունն է, մեր մաքրությունն է եւ ամենակարևորը մեր պայքարի գինը դա մեր կյանքն է։ Իմ կյանքն է։ Այո, այս պայքարի մեջ ես դրել եմ իմ կյանքը եւ արհամարած ունենամ ձեզ բոլորի, անկախ ձեր անուն ազգանունից, անկախ ձեր փողի քանակից։ Դուք մեզ հետ չեք կարող հարց ունենալ, դուք չեք կարող մեզ մարտահրավեր նետեք, դուք չեք կարող գողավազակի նման գողանալ մեր ընտրությունը մեր ձեռքից, դա մենք ձեզ թույլ չենք տալի։ Այո, դուք այսօր երեք եւ շարունակելու եք փողեր բաժանել, մարդկանց առնել, լրատվամիջոցներին չեմ ասում, լրատվամիջոցներին շատ վաղուց եք առել, դատարաններին շատ վաղուց եք առել, որոնք անտեսելով արդարությունը, թե դատարանները, թե լափամանից սնվող լրատվամիջոցները, անտեսելով արդարությունը, պաշտպանում են ձեր նման այրան ծարավների շահերը։ Բայց մենք, ընտրող քաղաքացիներս, ձեզ ոչ մի հույս, ոչ մի շանս չենք տալու։ Ուզում եք դաշնակների հետ միացեք, ուզում եք 17 պլյուսով, մի հատ 17 պլյուս գումարեք, որ երկրից ուզում եք մարդ բերեք, ինչքան ուզում եք հարուստ բերեք, մեկա, մեր դեմը խաղ չկա, որովհետև մենք քայլում ենք արդարության ճանապարհով, մենք պայքարում ենք արդարության համար, մենք պայքարում ենք ձեր նման առնախումբ այրան ծարավների, ձեր նման աբիժնիկների դեմ։ Այո, դուք աբիժնիկ եք հայ ազգից, աբիժնիկ սատկում եք հայ ազգից։ Դուք ոչ հայերենին եք տիրապետում, ոչ հայերեն խոսալ գիտեք, ոչ էլ հայրենասիրությանն եք տիրապետում, այ կեղտեր, այ մարդասպաններ։ Դուք ոչնչացրել եք հայրենասիրությունը, դուք ոչնչացրել եք հայրենասեր քաղաքական գործիչներին եւ ձեր նման լկտիների պատճառով շատ 100,000, 10,000-ավոր հայրենասեր, թե գիտնականներ, քաղաքագետներ, ամեն
կարգավիճակի մարդիկ ձեր երեսից արցուկները աշկերին լքել են իրենց հայրենիքը։ Դրա միակ մեղավորը դուք եք եղել։ Եվ հիմա ձեր նման առնախումբը, այրան կարոտը ուզում ա վերադառնալ։ Արախր ձեր դեմքի ծերևում ա, որ դուք ինչ աբիժնիկ եք, ինչքան սատանա կա մեջ, ինչքան թուրքական հոգեբանություն կա ձեր մեջ։ Դուք ով եք, արա ինչ եք ուզում մեզնից, հելեք սկտիրլեք վերջապես, պրստենք, խաղաղվենք, ապրենք։ Խեք մեր զոհված աղբերների անունը շահարկում, ձեր սատկած քաղաքական կարերյան արտասնելու համար։ Խեք մեր Եռաբլուրի անունը տալիս։ Ով եք դուք, չէ որ ձեր պատճառով է։ Եռաբլուրում ձեր պատճառով է մեր աղբերները ննջում։ Չէ որ միակ մեղավորը դուք եք։ Այ կեղտեր։ Մի հատ էլ համ մեր աղբերների անունն եք օգտագործում ձեր քաղաքական այդ դիվիդենտներ շահելու համար, դրանից հետո էլ հրավառություններ, քեֆեր եք անում, եսի միջեր եք անում, կոնֆետներ եք շախ տալիս։ Ձեր սիրուհիների հետ եսին որտեղ եք լիզ եք տալիս իրար։ Ով եք դուք։ Ձեզնից ինչ եք ներկայացնում։ Հելեք կորեք մեր կյանքից, թողեք մենք խաղաղ ապրենք։ Թողեք մենք մեր ցավով տառապենք։ Ով եք դուք։ Դուք բացի վնաս տալուց ոչ մի բանի ընդունակ չեք։ Դուք ձեր նախագահական տարիների ընթացքում ապացուցել եք, դուք բացի վնաս տալուց ուրիշ ոչ մի բանի ընդունակ չեք։ Դուք ձեր մաֆիայով սատանա եք այս քաղաքում։ Եվ մենք ձեր գլուխները կջարդենք, ձեզ կչեզոքացնենք այս երկրից։ Դուք տեղ չունեք այս երկրում։ Հերիք եղավ բոլ է լավ, թողեք հանգիստ ապրենք։ Թողեք հանգիստ մեր վիրավոր վերքերը մենք բուժենք։ Դուք ամեն վարքյան հարվածում եք մեր վիրավոր վերքերին։ Դուք անիքնասեր եք, անհայրենիք եք, դուք սրբապիղծ եք։ Թքած ձեր վրա էլ, ձեր փողերի վրա էլ։ Այո, մենք լսում ենք, որ դուք մարզերում, գյուղերում փողեր եք բաժանում։ Եվ փողի մթնոլորտի տակ դուք ձեր դիվիժենին տեսնում եք։ Ձեր մոտ ոչ մի բան էլ չի հաջողվելու։ Չփորձեք փողով մարդկանց ինքնասիրության հետ խաղալ։ Չփորձեք առիթից օգտվել եւ ձեր փողերով մարդկանց շեղել իրենց ճանապարհից։ Չփորձեք ձեր մաֆիայով վախեցնել մարդկանց։ Դուք այնքան անբարոյականներ եք, այնքան լկտիներ եք, որ դաժե մեր զոհված աղբերների ծնողներին, հարազատներին եք օգտագործում ձեր քաղաքական դիվիդենտների համար, որ ձեր սատկած քաղաքական կյանքը արթնացնեք։ Գործ չունեք մեր զոհված աղբերների ծնողներից, մեր քաղաքացիներից, թողեք հեռացեք ռադներդ քաշեք մեր կյանքից։ Ձեր սատկած քաղաքական կյանքը կենթանացնելու համար ոչ մեկին մի օգտագործեք։ Դուք լավ եք կարողանում եք թույլ տեղերը գտնել եւ առիթից օգտվել ձեր միլիոնների օգնությամբ, ձեր միլիարդների օգնությամբ շեղել մարդկանց։ Թողեք ռադներդ քաշեք մեր սուրբ կյանքից։ Այ հարամշաններ, այ կեղտեր, այ ազգից աբիժնիկներ, դուք մեզ հետ որևէ կապ չունեք եւ չեք ունացել։ Դուք մեզ հետ կապ չեք ունացել, դուք ազգի հետ կապ չեք ունացել։ Դուք ազգի ցավով չեք ապրել, չեք տանջվել, չեք տառապել։ Դու միան ազգին ստորացրել եք, ազգի ինքնասիրությունը
5000 10000 դրամով գնել եք եւ ազգի հարստության հաշվին հարստացել եք եւ միջև առայսօրս էլ ձեր այդ հարստությունով ամեն ինչ անում եք, ամեն սադրանքի դիմում եք, որ ձեր մոտ ինչ որ մի բան ստացվի։ Նորից եմ ասում, ինչ խորներ ուզում եք տարածեք, զինված եք հարձակվելու, մայիսի 9-ից հետո ես իմիջեր եք անելու։ Գալու եք, գրավելու եք։ Ես ասում եմ, դուք չափները չանցնեք, ձեզ թիքա կանենք, թիքա կանենք եւ ձեր այդ փողերի մեջ ձեզ պաժար կտանք։ Դուք մեզ հունի, դուք մեզ լավ չեք ճանաչում։ Դուք մեզ լավ չեք ճանաչում։ Եթե այո դուք փորձեք հանցագործության լեզվով խոսել մեզ հետ շանտաժի հազարապատիկ կստանալու եք մեզնից։ Հազարապատիկ կստանալու եք։ Եթե դուք մտածում եք, որ դուք հզոր եք, ապա մտածեք, որ դիմացինը հազարապատիկ հզոր է քեզնից։ Դուք անիքնասեր, անհայրենիք կեղտեր եք այ վիշապներ, այրան ծարավներ, ազգի ծաբիժնիկներ, ազգը թալանացներ, դուք ձեր լրատվամիջոցներով, ձեր դատավորներով, ձեր չակետների մեջ գեներալներով, բոլոր այն մարդկանցով, ովքեր այս ազգի հաշվին դուք ձեր մաֆիայով հարստացել եք եւ ժողովրդի սրտում սերմանել եք վախը, ժողովրդի սրտից այս վախը 2018 թվականին հավերժ անմահացել է, մահացել է, սատկացրել է։ Եվ հերթը հասնելու է, ովքեր ժողովրդի մեջ այդ վախը սերմացրել են, հերթը հասնելու է այն մարդկանց, ում ժողովուրդը սատկացնելու է բառից բուն իմաստով, սատկացնելու է։ Չկասկածեք դրանով չկասկածեք ու չփորձեք ձեր այդ թիթեռնիկներով ինչ որ մեկին լսեցնեք, որ ձեր դեմը խաղ չկա, դուք գալու եք, պետք կնլի զինված եք գալու, պետք կնլի զինված եղաշրջում եք անելու, ես եք անելու, հեն եք անելու։ Դուք հիմա ֆռռում եք ամեն տեղով, մարզերով, քաղաքներով, ձեր հետևից մենք ֆռռալու ենք, ձեզ բացահայտելու ենք եւ ձեզ սատկացնելու ենք, ուրիշ ձև չկա ձեզ հետ վարվելու։ Այո, կան մարդիկ էլ, ովքեր այսօրվա դրությամբ ինչ որ տեղեր են զբաղեցնում, բայց անքան են կուրացել փողից, որ պարկել են ձեր տակ, անտեսելով արդարությունը, կատարում են ձեր հրամանները։ Ովքեր ներկայանում են արդարության պաշտպաններ, բայց թաքնված տաղանդի նման կատարում են ձեր հրամանները։ Իրենց գործողություններով հարվածում են վարչապետի թիկունքին, հարվածում են հայ ժողովրդի թիկունքին։ Նախորդ ասեմ, այդ տեսակին էլ մենք բոլորս ճանաչում ենք, անուն առ անուն, ազգանուն առ ազգանուն, չմտածեք հանկարծ, որ ձեր մասին մենք չգիտենք։ Չմտածեք հանկարծ, որ ձեր գործողությունների մասին միայն դուք գիտեք։ Դուք պատժվելու եք ամենադաժան ձևով։ Այն մարդիկ, ովքեր այսօրվա դրությամբ ինչ որ լիազորություններ ունեն, ինչ որ տեղերում գյուղապետներ կլինեն, մարզպետի խորհրդականներ կլինեն, ես չգիտեմ, ցանկացած բնակավարում, որը ձևական ցույց է տալիս, որ կառավարության հետ է, ժողովրդի հետ է, արդարության հետ է, բայց թաքուն
կառավարության թիգունքին եւ ժողովրդի թիգունքին, արդարության թիգունքին հարվածումը դուք ամենադաժան ձևով եք պատժվելու, ամենադաժան ձևով։ Գայթակղությունը դա շատ կեշ բան է, դա ամեն մարդու բան չի, որ դիմանա, եւ մենք ձեզ անուն առանձնականուն մենք ձեզ գիտենք։ Եվ ձեզ փաստերով, ապացույցներով բացահայտելու ենք, ապացուցելու ենք եւ կրելու եք ամենադաժան պատիժը։ Կրելու եք ամենադաժան պատիժը։ Որևէ մեկը չփորձի մեր կողմից ընտրված վարչապետի հետ ուժի լեզվով, փողի լեզվով հարց ունենա։ Որևէ մեկը չփորձեք։ Դուք ձեզնից ոչ մի բաներ չեք ներկայացնում։ Որևէ մեկը չփորձեք մեր վարչապետի բարիությունից առիթավորվեք։ Այ առիթավորվողներ, մենք ձեզ շանսատակ կանենք։ Եթե դուք կփորձեք ուժի լեզվով, զաստավիտի լեզվով հարց ու պատասխան ունենաք մեր վարչապետի հետ, մենք ձեզ շանսատակ կանենք։ Մենք դաժե վարչապետին չենք լսի։ Դաժե վարչապետին չենք լսիլ։ Այսօրվա դրության միջև հիմա որ ժողովուրդը ձեզ շանսատակ չի արել, խուրբանել եք վարչապետին, խուրբանել եք վարչապետին։ Բայց եթե դուք փորձեցիք շանտաժի սպառնալիքի լեզվով, փողի լեզվով, դրսի լեզվով, դրսից տղա բերելու լեզվով մեր վարչապետի հետ հարց ունենաք, մենք ձեզ շանսատակ ենք անելու, թիքաթիկա ենք անելու, ձեզ որևէ մեկը չի փրկելու, որևէ մեկը չի փրկելու, այ ազգի դավաճաններ, ազգը ցեղասպան եք արել, ազգի հաշվին հարստացել եք այ կեղտեր, ձեր նման անհայրենիքները իրավունք չունեն հայրենիքից խոսալու, ձեր նման անհայրենիքները իրավունք չունեն այ շոպլիկ կռիսներ, դուք կռիս շոպլիկ եք, դուք սապուն եք դրել մեր վարչապետի ոտի տակ եւ այդ սապունը չի սղալու, այդ սապունը սղալու է ձեր ոտների տակ եւ ձեր ոտները ջարդվելու է։ Դուք շոպլիկ կռիս արյան ծարավ պորնիկներ եք եւ ձեր այդ պորնիկություններով դուք որևէ ապագա չեք ունենալու։ Ձեր միակ ապագան ձեր այդ մեզնից թալանված այդ միլիոններն են, որ դուք ձեզ լավ եք զգում։ Ես շատ ցավով եմ ասում ու շատ ցավ եմ ապրում, որ մեր ազգի մեջ այո կան մարդիկ, ովքեր այդ անդեր փողին ուշադրություն են տալի։ Ժողովուրդ ջան, ուշադրություն մի դարձրեք այդ փողին։ Դրանց փողը հարամ փող է, այրունոտ փող է։ Իրանց այդ փողից, Սերժիկի Ռոբիկի փողից այրան հոտ է գալիս։ Դրանց փողը հարամ փող է։ Այրան հոտ է գալիս, սիրելի ժողովուրդ։ Մի ծախվեք, մի վաճառվեք։ Ձեր ինքնասիրությունը, ձեր թասիբը, ձեր գաղափարը հանուն փողի մի վաճառեք։ Ինչ կա այդ անդեր փողի մեջ, ինչ կա, որ մեզ չունենք, չենք պայքարում, չենք ապրում։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, խոսքս շարքային քաղաքացիներին է վերաբերվում։ Այդ վաճառված դատավորներին, լրատվամիջոցներին բանին չի վերաբերվում։ Նրանք սաղկյանքները պրոստիտուտկա եղել են, պրոստիտուտկի նման աշխատել են եւ չեն կարողանում հրաժարվել իրենց անբարոյական կեղծվածից։ Մենք հուլիսի 20-ին դրանց պատասխանը տալու ենք։ Դրանց պատասխանը տալու ենք այդ անբարոյականների։ Բայց սիրելի շարքային ժողովուրդ, անտրոք քաղաքացիներ, անտեսում ենք դրանց փողը, հրաժարվում ենք ցանկացած գումարից, թեկուզ միլիարդ տան, դրանց փողից այրան հոտ է գալիս, դրանց փողը թալանված փող է, հարամ փող է, դրանց փողը հարամ փող է, սիրելի ժողովուրդ ջան, թշնամու հոտ է գալիս դրանց փողից, հրաժարվում եք ամեն ինչից։ Դրանք եթե կփորձեն մեզ հետ
ուժի լեզվով խոսան, մեր կառավարության հետ ուժի լեզվով խոսան, կամ դրսից տղա բերեն, սաղի մաման հատը լացացնելու ենք, սաղին թիքա ենք անելու, թիքա ենք անելու, եթե դուք վստահ եք ձեր վրա, եթե դուք ձեր վրա այդքան վստահ եք, որ դուք փող ունեք, ոնց կարակ մեզ հետ կարակ են ձև խոսակ, որ կարակ մեր ժողովրդին առնեք, ապա հազարապատիկ վստահել եք, որ մենք ձեզ կարանք թիքա անենք, ձեր փողերի մեջ ձեր բգից բռնելու ենք, ձեր կոկորտից բռնելու ենք եւ ձեր փողերի մեջ ձեզ խեղտամահ ենք անելու այ կարիճներ, դուք ներքին թշնամիներն եք, դուք մեր թշնամիներն եք, այո, Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյան, դուք հայազգի թշնամիներն եք, այ սոված շներ, դուք սոված եկաք ստեղ ազգի հաշվին հարստացաք, ազգի նվիրյալ տղեկին բանտակեցիք, բանտերում սպանեցիք, ազգային ժողովում գնդակահարեցիք, նվիրյալ մարդկանց, նվիրյալ բիզնեսը, հայրենասեր մարդկանց Հայաստանի ծախսորեցիք եւ դուք ձեր մաֆիայով թալանեցիք 20-25 տարի մեզ, դուք թուրքից էլ առավել թշնամի եք մեզ, այամ սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, մեզ հետ, եթե կփորձեն, մեր կառավարության հետ, ուժի սպառնալիքի, դրսից տղա բերելով, ինչ որ մեկը կփորձի մեզ հետ հարց ու պատասխան ունենա, ինչ որ մեկը կփորձի ուժի լեզվով մեզ հետ հարց ու պատասխան ունենա, այդ մարդիկ ջախջախվելու են, այդ հարամ շները մեզ օր ու արև չեն տալու, վաղը, այսօր լի, վաղը լի, դրանք մի օր պատասխան են տալու։ Եվ ամենակարևորը, կոչ մեր վարչապետին, մեր կառավարությանը, սիրելի կառավարություն, սիրելի վարչապետ, ձեր թինգուքին խաղերը եթում, Ես մարդասպաների մաֆիան աշխատում է, շատ ուշադիր եղեք, խնդրում եմ ձեզ, ուշադիր եղեք, մեկ էլ ժողովրդին լսեք, արդար ընտրող ժողովրդին լսեք մեկ, սրանք խաղեր են տալի ձեր թիկունքին, ես նորից եմ ասում, կարա այսօրվա դրությամբ ինչ որ մեկը եթե ինչ որ պաշտոն ազբաղեցնում, գյուղապետից սկսած միջև ազգային ժողով միջև նախարարություն, եթե դուք կփորձեք խաղեր տալ մեր վարչապետի հետևին, ձեզ նույնպես թիկա ենք անելու, որևէ մեկը չփորձի փող ընտրել արդարությունը անտեսել, այո, մեր ապագան կախված է Նիկոլ Փաշինյանից, Հայաստանի Արցախի ապագան կախված է Նիկոլ Փաշինյանին, մենք վստահում ենք Նիկոլ Փաշինյանին, ուրիշ ոչ մեկի, հլա որ մենք ուրիշ ոչ մեկ չենք տեսել, չենք ճանաչում, Նիկոլ Փաշինյանը իր քաղաքական կյանքով, իր պայքարով ապացուցել է, որ ինքը հայրենասեր է, որ ինքը իր պայքարը ի օգուտ հայրենիքի է, Նիկոլ Փաշինյանը 3 տարիների ընթացքում ապացուցեց, այսքան դժվարության մեջ, այսքան դատավորները խփում, հետի մարդիկ խփում, ազգային անվտանգության պետեր դրես խփին, ոստսաղ դավաճաններ դուրս եկան, այսքան դժվարությունների հետ մի հատ կորոնավիրուս, 2 պատերազմ, այսքան դժվարությունների մեջ Նիկոլ Փաշինյանը ծերացավ հենց ինձ համար ծերացավ այդ մարդը, այսքան դժվարությունների հետ միասին, ինչ արել է դեպի լավն է արել, սկսած ասֆալտ կառուցելուց, դպրոց, մանկապարտեզ, թոշակ, նպաստ, աշխատավարձ բարձրացնելուց, այս մարդը ինչ արել է, ավելացրել է, սարքել է, բարձրացրել է, այսքան դժվարությունների մեջ, մենք մենակ չենք թողելու մեր վարչապետին, Մենք մենակ չենք թողելու մեր վարչապետին, սրանք քանցագործեն, սրանցից ամեն ինչ սպասել է, եւ սրանց մենք թիկա ենք անելու։ Որևէ մեկը չփորձի մեր վարչապետի հետ ուժի լեզվով խոսա, որևէ մեկը չփորձի մեր վարչապետին դավաճանի, Այսքանը սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, ամեն ինչ լավ է լինելու, կներեք, պրոստը այսօր իմ աշկերով բաներ տեսա, բաներ նկատեցի, շատ հուզված եմ, Համենյան դեպս մենք պայքարելու ենք, սիրելի ընկերներ, պետք է շատ ուշադիր լինենք, այս տականքները, այս այրան ծարավները ամեն ինչի ուտունակ են,
Մեր վարչապետին մենք պետք է ուշադիր լինենք։ Մենք ենք հույսը մեր վարչապետի։ Մենք ենք տերը մեր վարչապետի։ Վարչապետն էլ մեր հույսն է, մեր տերն է։ Աստված մեզ հետ միշտ բարին հաղթելու է, ես համոզված եմ։ Ամեն ինչ լավ է լինելու կապի մեջ։